Պարոն Ախոյան, իրավիճակը գնալով լարվում է, ինչպես եք տեսնում հնարավոր ելքը եւ արդյոք քաղաքացիական պատերազմի շեմին են կանգնած թե ոչ։ Եթե այդքան կարճամիտ գտնվի այսօրվա վարչապետի աթոռը զբաղեցնող ստաղակը, չի բացառվում, բայց բանակը իր խոսքը ասել է արդեն։ Բանակը ժողովրդի կողքին է, մենք բանակի կողքին ենք, ոնց որ պատերազմի առաջի օրվան մասը, որոնք որ ստիպողաբար կամ ասենք ի պաշտոն է, որոնց հրամանատրված ուրիշն են ընդդեմ։ Եվ մենք ունենք ինֆորմացիա, որ մի քանի օլիգարխ, որոնք որ իրենց այդ գախտի բանակ ասեմ, թե ինչ որ այդ թիկնազորային ինչ որ սզմաներ ասեմ, եւ իրենց ռեսուրսը, նրանք ովքեր որ իրենց մոտ աշխատում են, բոլորին կարգադրել են, որ լինեն ասենք Նիկոլի կողքին։ Դրանք սխալվել են, բազմիցս մենք տեսել ենք նման սիտուացիաներում ինչ են եղել, եւ այդ մարդիկ, այս բազմությունը, որ այստեղ հավաքված է, սա անկեղծ այն բազմությունն է, այն ժողովրդի այն հատվածը, որոնք եկել են իրենց ներքին մղումով, իսկ այնտեղ գնացել են պարտադրված։ Մենք ունենք ինֆորմացիաներ մարզերից, մարզպետները իրենց ասենք այդ լամուկներով, դրանք ինչ որ կոչեր են արել, լծրել են, ապահովել են միջոցներ, որպեսզի գան հրապարակ։ Սրանք էժանագին դիշովի պրիմիտիվ ինչ որ բաներ են, նույն ինչ որ փաստի առաջ կանգնած են, որտեվ իսկապես այնտեղ էլ կա ժողովուրդ հավաքված, այստեղ էլ չտա Աստված, որպես այդ կոնտակտը տեղի ունենա։ Ես հուսով եմ, որ բանը դրան չի ազդի, մեր ԱԱՀ-ի տնօրինությունը եւ ոստիկանությունը իրենք վերջի վերջո կկանգնեն ժողովրդի կողքին եւ ցույց չեն տա, որպեսի այդ ոչ սազական պրոցեսը տեղի ունենա։ Դա մեզ այսօր պետք չի, մենք նոր ենք, հլը այս երկրի այս ժողովրդի վերքերից արյուն են հոսում եւ դեռ այդ վերքերը չեն լավացել, մեզ նման բան պետք չի։ Եվ ամենակարևորը, դիմելով ժողովրդին, ինչ եմ խնդրում, տեսեք, ովքեր են պաշտպանում Նիկոլին, Նիկոլին այսօր համարյա պաշտպանող չկա, Նիկոլին պաշտպանում են իրենց քեմալիստական պայմանագիր կուսակցությունը եւ, եթե արդեն տեյակ եք, իրենց զորակցություն են այտել թուրքական իշխանությունները։ Միթե սա չի խոսում նրա մասին, որ այն պլանները, որոնք որ պիտի դեռևս չկատարված ծրագրերը, կիսատ է մնում եւ թուրքական իշխանությունները անհանգստացած է, որ նա կարող է Նիկոլին ինչ-որ բան պատահի եւ այս դավաճանական գործընթացը եւ բանը ավարտին չհասցվի։ Այստեղ ժողովուրդ ջան, հավատացեք, այն մարդիկ, ովքեր որ նայում են, այն մարդիկ, ովքեր որ լսում են, այն մարդիկ, ովքեր սխալվել են, սխալվելու իրանք բոլորը ունեն, ես միշտ ասել եմ, նրանք էլ են մեր հարազատները, եղբայրները, քույրերը, բո ամբողջ մի ազգը հավատացել, ամոթ բան չի հետ կանգնելը, ամոթ բան չի հոգու խորքում ասել, չէ, գիտեք ինչ կա, սխալվել ենք, էլի գնանք կանգնենք մեր պետականության կողքին, մեր բանակի կողքին, մենք ձեզ գրկաբաց կընդունենք, չենք հարցի, թե բա դուք ես դիրքորոշում ունեիք, բա ինչ եղավ, բա ես կում է, դա կոտրվել չի, դա կանգնել ճշտի ժողովրդի կողքինը։ Ինչ է, ես ինչ վիճակա մեր հանրապետությունում, ով է մտածում բիզնեսի մասին, ով է մտածում աշխատանքի մասին, բացի էլ եմ կրկնում, պետական ռեսուրսները, բացի պետական ասենք ստրուկտուրաները, որոնք որ պետական բյուջեից ծնվում են, ոչ ոք մի նոր բանի մասին չի մտածում, որովհետև ոչ դրա սիրտ ունեն, որովհետև բոլորի սիրտը կոտրված է, վերջապես դրել ես ամեն ինչին, սկսել նոր կյանք Հայաստանում, մտածել մեր սահմանների ամրացման մասին, մտածել մեր Արցախի մասին, մտածել մեր բանակի մեջ կշտկելու մասին, եւ դրանից հետո ամեն ինչ շատ լավ կլինի, դեռ ոչինչ կորաշի։ Պարոն Ախոյան, Նիկոլ Փաշինյանն ասաց, որ վերջ է տրվելու Թավիշին, եւ նաեւ ինքն էլ հայտարարեց, որ բանակը իրենց կողմից է։ Այս իրավիճակում, երբ երկխոսության ճանապարհ չկա, ով պետք է ստանձնի այդ պարտականությունը եւ փորձի երկիրը հանել այս վիճակից։ Ես զարմանում եմ, որ դեռ Նիկոլի ասածը լուրջ է ընդունում, անկեղծ ասում, ոնց կարելի է նրա ասածը լուրջ ընդունել, ինչ վերջ Թավիշին, ինչ այդքան ինքը
տղամարդկություն ունի, ասենք, Թավիշին վերջտա, բա ինչին անցնի, ինչ որ այլ բանի կարա անցնի, շատ կփոշմանի։ Ես իրեն խորհուրդ եմ տալիս, մի ոչուտ, մեր ժողովրդական լեզվով ասած, սիրուն մտածի իր հեռացման մասին։ Միգուցե ինչ որ մի բան կարա փրկի ինքն իրան, այլապես ոչ մի մեթոդ չկա, այդ ստից այդ կապիկությունները, այդ մանկան կերակուրը ժողովուրդ էլ չի ուտում, ոնց է բանակի իր կողքին։ Եվ վերջիվերջո ես ինչի տեղի ունեցավ, դուք պատկերացնու եք, մարդը ասում է Իսկանդարը, որը որ ասենք ինքը նման լուրջ զենքը ռուսական որից դողում է սաղ աշխարը, ասում է 10% կրակեց։ Լսեք, եթե հոգեկան հիվանդ արտահայտությանը, հիվանդի արտահայտությանը, դրանից հետո ոնց կարելի է լուրջ ընդունել նման մանիպուլացիաները, նման ասենք ժողովրդի հոգեկանի կամ ինչ-որ, ում համարա դա ասում, թույլ մտավորների իր նման, հա, մենք ծիծաղով կարելի է վերաբերվել իր ասածների և լուրջ ընդունել, սա է ամբողջը։